Երաշտության պատմության մեջ բարոկկո շրջանը ասելիս, հասկանում ենք մոտավորապես 1600-ից 1750 թվականների հարանքում գրված երաշտությունը։ Եվ թեպետ ես առհասարակ դեմ եմ այս ժամանակագրական բնորոշումների, բարոկկո շրջանի դեպքում կարծես դա միակ քիչ թե շատ հիմք ունեցող ժամանակային դասակարգումն է։ Ինչի համար եմ այդպես ասում, որովհետև բարոկկո տերմինը երաշտության նկատմամբ 100 տարի չկա, ինչ սկսեց օգտագործվել, մոտավորապես 20-րդ դարի սկզբից։ Եվ դա 20-րդ դարասկզբի երաշտագետների ներմուծումն էր։ Բարոկո բառը, բարոկո երկու ռեյով, դա պորտուգալերեն բառ է, որ նշանակում է տձև մարգարիտ։ Այսինքն, մի բան, որը որ ձև չունի, մի բան, որը անճորնի է, տարօրինակ է, այդ բառը օգտագործվում էր հիմնականում ճարտարապետության նկատմամբ, 17-րդ դարի ճարտարապետության նկատմամբ, այս ոլորակներով, զարդանախշերով լի ճարտարապետության դեպքում, երաշտության պարագայում բարոկկո բառը օգտագործվեց 18-րդ դարում եւ միայն նեգատիվ իմաստով, երբ որ ֆրանսիական մամուլը նկարագրում էր Ժան-Ֆիլիպ Ռամոյի օպերաներից մեկը, այդ օպերան պիտակավորվեց որպես դյու բարոկ, այսինքն երաշտություն, որը անիմաստ մոդուլացիաներով լի է, անիմաստ բարդություններով լի է, շատ են զարդանախշերը մեջը եւ առհասարակ կծկտուր տարօրինակ ոճի մեջ գրված երաժշտություն է ըստ այդ ժամանակվա մամուլի։ Փաստորեն բարոկո բառը միայն նեգատիվ իմաստով էր օգտագործվում երաժշտության նկատմամբ մինչև 20-րդ դարը։ Եվ անգամ այդ դեպքում, երբ որ 20-րդ դարում այդ բառը արդեն արմատավորվեց երաժշտական գրականության մեջ, երաժշտագիտական գրականության մեջ, մինչև 20-րդ դարի վերջերը դեռ վեճեր կային, արդյոք իմաստ ունի մի տերմինով միավորել այդպիսի տարբեր կոմպոզիտորներ, ինչպես Մոնտեվերդին, Կուպերենը, Բախը, Հենդելը, այդ բոլոր հեղինակները, ում մենք հիմա դիտարկում ենք որպես բարոկկո ժամանակաշրջանի կոմպոզիտորներ, բայց որոնք իրականում այդ պիտակավորումից զատ այնքան տարբեր հեղինակներ են, այնքան տարբեր տեղերից էին ստանում իրենց երաժշտության ոգեշնչանքը, որ կարելի է ասել, որ այդ մարդիկ ներկայացնում են բոլորովին տարբեր տեսակի մտածողություններ։ Եվ ոգեշնչանքի աղբյուրներն էլ գալիս էին մեկ աշխարհիկ երաժշտությունից, մեկ հոգևոր երաժշտությունից, մեկ անձնական ինչ-որ հնարներից կոմպոզիտորական եւ այլն եւ այլն, այսինքն բոլորովին տարբեր մտածողություններ ներկայացնող հեղինակներ են։ Եվ այն փաստը, որ մենք հիմա նրանց միացնում ենք ընդհանուր փակագծով, դեռ չի նշանակում, որ այս կոմպոզիտորների երաժշտության մեկնաբանությունն է եւ այդ երաժշտության մասին մեր պատկերացումները պետք է այդ նույն ընդհանուր փակագծով միավորված լինեն։ Ինչի համար եմ ուշադրությունը գրավում այդ փաստի վրա, որովհետև հիմա մանավանդ կատարողների միջև դեռևս աշխարհագրական որոշ տեղանքներում, այդ թվում նաև Հայաստանում, այդ վեճերը դեռ չեն կասեցվել։ Արդյոք աբսուրդ թեմա էր, արդյոք բարոկկո երաժշտության կատարումը պետք է լինի բարոկկո ոճով, թե ուրիշ մի ոճով։ Այսինքն մեզանում միջև հիմա կան կատարողներ, ովքեր ասում են, «Ա, այս մեկը բարոկո նվագող է», այսինքն լուրջ կատարողական արվեստի հետ կապ չունեցող մեկը, իբրև թե։ Ինչ է նշանակում բարոկո երաժշտության մեկնաբանություն, պատմական մեկնաբանություն։ Նախ եւ առաջ, պատմական գործիքներով, ասել եթե երաժշտություն գրվել է կլավիսինի համար, այդ երաժշտությունը պետք է կլավիսինով կատարվի կամ ծայրահեղ դեպքում որևիցե մի ուրիշ տեղնաշարային գործիքով ժամանակվա, օրինակ երգեհոնով կամ կլավիկորդով, այլ ոչ դաշնամուրով, որ բարոկո ժամանակաշրջանում գոյություն չուներ։ Դա մեկ։ Երկրորդը կատարողական տեխնիկայի որոշ առանձնահատկությունները, օրինակ լարայների մոտ լայն վիբրացիայի բացակայությունը, որ արդեն ռոմանտիկ ժամանակաշրջանի ուրեմն նշաններից մեկն է, կոնկրետ կատարողական շտրիխեր, կոնկրետ ապլիկատուրա, մատնադրություն եւ այլն, որի մասին կան գրված շատ գրքեր, աշխատություններ, կան մեծականակ ուրեմն ուսումնասիրություններ եւ կան վերջի վերջո կատարողներ, պրոֆեսիոնալ կատարողներ, անհատ կատարողներ, անսամբլներ, ովքեր կենտրոնանում են բարոկո երաժշտության պատմական կատարման վրա, ասել է թե պատմական ոճով կատարման վրա։ Թվում է, երբ որ ասում են պատմական ոճ, նշանակում է, որ կատարողը ինչ-որ սահմանափակումներ պետք է ունենա։ Իրականում բարոկո երաժշտությունը, ամբողջ երաժշտության իմաստը ժամանակաշրջանի, դա երևակայության խաղն է, եւ այդ երևակայության խաղը
նախ եւ առաջ կատարողական արվեստի պարագայում հսկայական նշանակություն ունի բարոկոյի երաժշտությունը կատարելիս կատարողը ժամանակվա կատարողը ստանում էր անհամեմատ ավելի մեծ ազատություն քան ռենեսանսի ցանկացած ոճերի մեջ որովհետեւ ամբողջ երաժշտության ներքին ուրեմն իմաստը դա հանկարծաստեղծման էլեմենտի ներմուծումն է երաժշտության մեջ, այսինքն կոմպոզիտորը գրել է ինչ-որ նոտային տեքստ, բայց այդ նոտային տեքստի գեղգեղանքներով զարդարել օրինակ, կամ կրկնողության դեպքում փոքրինչ ուրիշ ձև կատարել, ճիշտ է որոշակի կանոններով, որով գոյություն ունեն այն ժամանակում, դա կատարողի շնորհքն է, եւ ինչպես հիմա որոշ կատարողներն են ասում, պետք է բխի սրտի առատությունից, այսինքն եթե որևիցե մի կատարող ունի մի բան հավելելու այս երաժշտությանը հիմնականում ոչ խիստ պոլիֆոնիկ ձևերի մեջ գրված երաժշտությունը պարունակում է իր մեջ այդ հնարավորության սաղմը։ Եթե փորձենք սահմանենք, թե ինչ է բարոկո երաժշտությունը, այդ բացի դրանից, որ 1600-ից 1750 մոտավորապես արանքում գրված երաժշտություն, ուրեմն սահմանումը, որը էլի բավականին անորոշ սահմանում պետք է լինի, դա խիստ էմոցիոնալ ոչ ի տարբերություն ուշ ռենեսանսի շրջանի բազմաձայն երաժշտության, որը որ բավականին պրագմատիկ էր ոչ ականարմ, խիստ էմոցիոնալ ոչ, որը լիքն է զարդարանքներով, գեղգեղանքներով, տարբեր ձևի զարդանախշերով, չէ՞ որ բարոկո ժամանակաշրջանից մենք գիտենք, որ կային արդեն աղյուսակներ կազմված, թե ինչպես կարելի է զարդարել տվյալ նոտան, ինչ տարբեր ձևի տրելներով, մորդենտներով, տարբեր աղյուսակներ կազմեցին, ուրեմն խիստ էմոցիոնալ ոչ, որը որ լիքն է զարդարանքներով, և դիսոնանսներով։ Ինչ է նշանակում և դիսոնանսներով։ Հիմա մենք ասում ենք բարոկո երաժշտություն մաքրություն, երբ որ մարդը ուզում է, չգիտեմ, ինչ որ դրական էմոցիաներ տալ, շատերն են լսում Վիվալդի, Բախ, Կուպերեն այս շրջանի երաժշտությունը, այնուամենայնիվ ժամանակակիցների ականջներով լսելով այս երաժշտությունը անհամեմատ աճում է դիսոնանսի դեր այս երաժշտության մեջ։ Պալեստրինայի երաժշտության մեջ, անցյալ անգամ մի երբ մենք խոսում ենք Պալեստրինայի ոճի մասին, մենք տեսանք, որ դիսոնանսները թույլատրվում է միայն տակտի որոշակի բաժիններում, միայն լուծված տեսքով, միայն այս պարագաների պահպանման դեպքում, այնինչ բարոկո երաժշտությունը անհամեմատ ավելի ազատ է վարվում դիսոնանսների հետ, անգամ կատարողական արվեստում ասում է, որ դիսոնանսը պարտադիր պետք է շեշտվի, այսինքն եթե մի դիսոնանտ ինտերվալ հանկարծ ծլեց երաժշտության ընթացքում, այդ դիսոնանսը պետք է պարտադիր ձևի հարվածվի, շեշտվի, ցույց տրվի, որպես երաժշտության հուզական կառուցվածքի մի մասնիկ։ Եթե կա դիսոնանս և կա դիսոնանսի լուծում, դրանում է երաժշտության հոգեբանության նրբագույն իմաստներից մեկը, և բարոկո երաժշտության մեջ դա անկասկած մեծ դեր ունի։ Հիմա եթե խոսենք հեղինակների մասին, բարոկո երաժշտության մեջ կային դպրոցների, իհարկե, կա անգլիական դպրոց, ֆրանսիական դպրոց, կա գերմանական, բնականաբար մեծագույն դպրոց։ Ես կուզենայի կանգ առնել ամեն մի հեղինակի մասին քիչ-քիչ, չնայած ըստի ցանցագործությունը այդ բոլոր հեղինակներին քիչ-քիչ անդրադառնալը, մանավանդ Բախին կամ Հենդելին կամ Վիվալդին, որովհետև հսկայական նշանակություն ունեցող կոմպոզիտորներին դա շրջադարձային շրջան է, որը որ քաշեց իր մեջ թե ամբողջ ռենեսանսի փորձը և թե նոր ճանապարհներ բացեց հետագա սերունդների կոմպոզիտորների համար, այնուամենայնիվ ես կուզենայի անդրադառնալ այն ընդհանուր հատկություններին, որոնք առկա են այդ բոլոր կոմպոզիտորների ստեղծագործության մեջ։ Նախ եւ առաջ գործիքային երաժշտությունը անհամեմատ ավելի մեծ նշանակություն տալներ, քան երբևիցե անցյալում։ Կատարողները շատացան, կազմվեցին տարբեր ձևի նվագախմբեր։ Հիմա երբ որ մենք ասում ենք նվագախումբ, դա ոչ թե այն սիմֆոնիկ նվագախումբն է, որը մենք ունենք այսօր, որը կայացած կազմ է գործիքային, որտեղ կան լարային գործիքներ, փողային գործիքներ, փայտյա փողային, պղնձյա փողային, հարվածայիններ եւ այլն եւ այլն։ Ուրեմն նվագախմբերը հավաքվում են քիչ թե շատ պատահական սկզբունքներով, այսինքն այն երաժիշտները, որոնք տվյալ տեղանքում ուրեմն կարող էին մասնակցել նվագախմբի, մասնակցում էին, և հիմնականում դա վերաբերում էր լարային գործիքներին։ Նվագախումբ, որը որ կազմված է լարային գործիքներից, մեծ ամասամբ կամ միայն լարային գործիքներից, դա բարոկո ժամանակաշրջանի ուրեմն ձեռքբերումներից
մեկն է։ Եվ այդ ձեռբերումները մենք կարող ենք տեսնել թե Վիվալդիի երաժշտության մեջ, թե Կորելլի երաժշտության մեջ, թե անգամ Բախի մեծ կտավ ստեղծագործությունների մեջ։ Երկրորդ մեծագույն ձեռբերումը դա այսպես կոչված գեներալ բասն էր, որը բարոկո ժամանակաշրջանի համար ամենատիպիկ երևույթն էր։ Գեներալ բասը դա բասային գծի անընդհատ առկայությունն էր երաժշտության մեջ, որի վրա կառուցվում էր երաժշտության հարմոնիկ հիմքը։ Դա նոր մի բան էր։ Ճիշտ է, հարմոնիա երաժշտության մեջ մշտապես էլ կար։ Այն ժամանակվանից, երբ բազմաձայն երաժշտությունը մտել է շրջանառության մեջ, այսպես թե այնպես տարբեր ձայների համակցություններ կազմում էին որոշակի ուղղահայաց հարմոնիա։ Այնուամենայնիվ կոմպոզիտորները շատ ավելի քիչ էին հետաքրքրված այդ ուղղահայացով, քան հորիզոնականով, հորիզոնական պլանով երաժշտության մեջ։ Բարոկկո ժամանակաշրջանը թե պետ խիստ պոլիֆոնիկ և բարդ պոլիֆոնիկ ոճեր սկսեց ավելի մեծ ուշադրություն դարձնել հարմոնիկ ուղղահայացի վրա երաժշտության մեջ։ Եվ գեներալ բասը դրա ամենա ուրեմն վառ արտահայտումներից էր։ Գեներալ բասը ինչպես էր կատարվում։ Հիմա եթե մենք նայենք բարոկո շրջանի պարտիտուրաները ստեղծագործությունների, նրանք շատ տարբեր են այսօրվա պարտիտուրաներից։ Այսօրվա պարտիտուրաները նրանք ամենայն մանրամասնությամբ, սկսած Բեթհովենի ժամանակներից, անգամ Մոցարտի ժամանակներից, ամենայն մանրամասնությամբ ֆիքսում են բոլոր իրադարձությունները, որ պետք է տեղի ունենան նվագախմբում։ Բարոկո շրջանի պարտիտուրաները ֆիքսում էին վերևի ձայները, վերևի ձայների ընթացքը, ֆիքսում էին բասը, որը որ կատարվում էր թավջութակ կոնտրաբասների կողմից, ընդ որում կոնտրաբասները հիմնականում կրկնապատկում էին թավջութակներին։ Ճիշտ է, էդ էլ ես պետք է ասեմ, որ թավջութակ եւ կոնտրաբաս բառերը դրանք ավելի շուտ կլասիցիստական շրջանի, ուրեմն, որակավորումներն են, գործիքներ կային, որոնք դեռ ստանդարտացված չէին միջևերջ, կային վիոլաներ, վիոլա դա գամբաներ, որոնք ոտքերով էին պահվում, ուրեմն, կային վիոլա դա բրաչերներ, որոնք որ ձեռքով էին պահվում եւ այլն եւ այլն, այսինքն տարբեր վիոլաներ, տարբեր տեսակի վիոլ, մոտավորապես նույն դասակարգում են, ինչ որ հիմա բալալայկա ների դեպքում մենք ունենք ռուսական ուրեմն երաժշտության մեջ բաս բալալայկա, չգիտեմ, բարիտոն եւ այլն եւ այլն, այն ժամանակվա վիոլաները, լարային գործիքները մոտավորապես նույն ձևով էին դասակարգված, ոչ ոք չէր ասում ջութակ, թավջութակ, կոնտրաբաս, դա նոր նորամուծությունն էր։ Գեներալ բասի գիծը կատարվում էր թավջութակների, պայմանական թավջութակների եւ պայմանական կոնտրաբասների կողմից, կրկնապատկվում էր հոգեվոր երաժշտության մեջ երգեհոնով, աշխարհիկ երաժշտության մեջ կլավեսինով, ընդ որում պարտիտուրաներում կար ուրեմն թվայնացում, այսինքն որոշակի թվեր գոյություն ունեին նաև բասային գծինքից, որոնք ենթադրում էին, որ կլավեսինահարը կամ առհասարակ ստեղնաշարային գործիք նվագողը պետք է ինքը հարմոնիզացնի այդ երաժշտությունը, ելնելով այդ թվերից։ Եթե գրված էր 4-6, ենթադրենք որոշակի նոտայի վրա, այդ նշանակում էր, որ ակորդը, որը որ պետք է կառուցվի այդ նոտայից, պետք է պարունակի նոտա կվարտա վերև և սեքստա վերև այդ տվյալ նոտայից։ Թե ինչպես կդասավորի կատարողը այդ ակորդը, ինչ ձևով կնվագի, կնվագի ուղղակի հստակ այս մեկ հպումով ակորդ, թե կբացի այս ակորդը, թե իմպրովիզացիականի դրա շուրջ, թե կզարդարի եւ այլն եւ այլն, դա կրկինական կատարողի սրտի առատությունից պետք է բխեր։ Այսինքն կատարողները ունեն ֆիքսված ձայնաբաժիններ եւ ունեն ազատ ձայնաբաժիններ։ Շատ հետաքրքիր հանգամանք է դա, որ կատարողը ամեն անգամ այդ նույն ստեղծագործությունը կատարելիս երկու անգամ չի անում նույն բանը։ Բարոկո շրջանում ձևավորվում են նոր ձևեր եւ նոր տեսակի երաժշտություն։ Նախ եւ առաջ ծրագրային երաժշտության մասին կուզենայի ասել։ Ծրագրային երաժշտություն դա այն երաժշտությունն է, որը ունի որոշակի գրական կամ ինչ-որ պատկերավոր ծրագիր, այսինքն այս երաժշտության մեջ տվյալ պահին տեղի ունենում այսինչը։ Եվ կա բառային նկարագրություն, թե ինչն է տեղի ունենում։ Վիվալդիի տարվա եղանակները դրա ամենավառ արտահայտումներից մեկն է։ Տարվա եղանակները դա 4 ջութակի կոնցերտների շարք է, ընդ որում կոնցերտ ժանրը նույնպես բարոկկո շրջանի ձեռբերում է։ Կոնցերտ նշանակում է մրցում, երբ որ մի սոլիստ, իսկ կոնչերտո գրոսոյի դեպքում երկու կամ մի քանի սոլիստ մրցման մեջ են մտնում նվագախմբի մասայի հետ։ Սա նոր երևույթ էր, սա վիրտուոզ ոճի, ուրեմն, հանդես գալու հետ միասին եկած մի նոր ժանր էր, նոր ոճ էր, նոր լեզու էր, և կոնցերտի ժանրը արմատավորվեց, ուրեմն, բարոկո շրջանի երաժշտության մեջ։ Վիվալդին գրում է իր տարվա եղանակները ելնելով որոշակի ծրագրից։ Այստեղ աշունն է, այստեղ տերևներ են թափվում, այստեղ ձմեռ է, ձյուն է գալիս, կամաց-կամաց, կամաց-կամաց ձյունը վերածվում է բուքի եւ այլն եւ այլն։
Ինչն է հետաքրքիր, որ անգամ այս ծրագրային երաժշտության դեպքում, բարոկկո երաժշտության մեջ բացակայում էր մի բան, որը դասական երաժշտության, արդեն կլասիցիստական շրջանի երաժշտության ձեռքբերումն էր, դա կերպարի զարգացումն է ստեղծագործության առանձին մի մասի ընթացքում. Ստեղծագործության որևիցե մի մասը, դեպքերի մեծամասնությունում, չի ապրում զարգացում էմոցիոնալ. Դա կարծես լուսանկար լինի, որ ժամանակից պոկված, դրված երաժշտական աֆեկտով արտահայտված, անգամ եթե տոնայնական փոփոխություն կամ մաժոր, մինոր, գույներ եւ այլն տարբեր, միևնույն է ստեղծագործության տվյալ մասի տրամադրությունը մնում է ամբողջ, ուրեմն այդ մասի ընթացքում նույնը, նույն աֆեկտն է արտահայտում, նույն էմոցիոնալ աշխարհն է արտահայտում. Ես նշեցի տոնայնություն բառը, որը երբեք երաժշտության դեպքում կիրառելի չէր մինչև բարոկկո շրջանը։ Ես միշտ առնչվել եմ այդ խնդրին, ինչպես կարելի է երաժշտական կրթություն ունեցողին բացատրել թե տոնայնությունը որն է։ Որովհետև երաժիշտները սովոր են փոքր հասակից ասում են դո մաժոր, ռե մինոր, սոլ մաժոր եւ այլն, մենք գիտենք, սա տոնայնություններ են, սրանք կենտրոններ են, այստեղ ծագործությունը, որը որ գրված է սոլ մաժորում, տոնայնական երաժշտության տրամաբանությամբ պետք է սկսվի սոլից վերջանա սոլով, եւ ուրեմն աուրան ամբողջ երաժշտության լինի մաժորային, տվյալ ուրեմն հանգամանքների բերում, օվլադի կառուցման եւ այլն եւ այլն։ Տոնայնական երաժշտությունը դա ոչ միայն տոների միջև ձգողականության, ուրեմն տեսություններ, ակուստիկ, այսինքն տվյալ հնչյունը պետք է լուծվի ուրիշ հնչյունի մեջ, որովհետև տվյալ տոնայնության ուրեմն շրջանակներում այս հնչյունը ավելի կարևոր դեր ունի, այս հնչյունը ավելի մեծ ձգողականություն ունի, քան այն հնչյունը, այլ նաև ռիթմիկ կազմակերպումների մի համակարգ էր, որտեղ այսպես կոչված ուժեղ կամ թույլ հնչյունները պետք է գտնվեին մեղիդու կամ հարմոնիայի կառուցման ուժեղ կամ թույլ մասերում, զուտ ռիթմի, ուրեմն հաջորդականության իմաստով։ Եվ հետաքրքիրը, որ բարոկկո շրջանում է հենց այդ նոմենկլատուրան տոնայնական երաժշտություն, որ դեռ չի կոչվում տոնայնական երաժշտություն, ձևավորվում է։ Նույն կերպով, ինչպես տոնայնական երաժշտությունն է ձևավորվում, ձևավորվում է նաև երաժշտության հեղինակության նկատմամբ ավելի մեծ պիետետը, քան երբևիցե եղել է։ Հեղինակային իրավունք կոչեցյալը ծնունդ է առնում բարոկկո ժամանակաշրջանից։ Ճիշտ է, բարոկկո ժամանակաշրջանում դեռ կա այսպիսի երևույթ, երբ որ մի հեղինակի հեղինակած թեման կամ մեղեդին կամ անգամ մի ամբողջ ստեղծագործության կտոր կարող է պատահի ինչ-որ հանդես գա ուրիշ հեղինակի ստեղծագործության մեջ, անգամ առանց նշելու որտեղից է գալիս այս երաժշտությունը, մենք ունենք այսպիսի դեպքեր. Հենդելը ցիտում էր Ստրադելլայի երաժշտությունը, Բախը ցիտում էր Վիվալդիի երաժշտությունը, Բախի կլավեսինային կոնցերտները որոշ կառուցված են Վիվալդիի ջութակի կոնցերտների երաժշտության թեմաներով։ Այնուամենայնիվ, այս փաստը, հեղինակ կատարող աշխատանքի համագործակցության փաստը ծնունդ է առնում հիմնականում բարոկկո ժամանակաշրջաններում, Եթե խոսենք կոնկրետ Բախի երաժշտության մասին բարոկկո երաժշտության սահմաններում, շատ անգամ չի ենթարկվում որևիցե մի բարոկկոյի շուրջ ուրեմն սահմանված տրամաբանությանը։ Նախ Բախի երաժշտության ակունքները բխում են մեծ մասամբ գերմանական հոգևոր երաժշտությունից եւ գերմանական ռեֆորմացիայից, 16-րդ դարի գերմանական խորալից, որը հոգևոր երգ է, հոգևոր մեղեդիներ տարբեր, որոնց շուրջ իմպրովիզացիաների շնորհիվ կամ ստեղծված, ուրեմն հատուկ ստեղծված ստեղծագործությունների շնորհիվ, ուրեմն կառուցվում են երաժշտական ստեղծագործություններ։ Բախը ունի բազմաթիվ խորալային պրելուդներ, որոնք նրա երաժշտության մտածողության սաղմն են, կարծես։ Այդ փոքրիկ խորալային պրելուդները, որտեղ Բախը հարմոնիզացնում է մեղեդին, արդեն իսկ գոյություն ունեցող մեղեդին, դրանք ժամանակակից, այսինքն ոչ ժամանակ, 19-րդ դարի հարմոնիայի հետագա հիմքն են հանդիսանում, որ Բախի հարմոնիզացիաները այս երաժշտության։ Հետո Բախի երաժշտության մեջ, Բախի եւ իր ժամանակակից գերմանական ուրեմն դպրոցի երաժշտության մեջ շատ կարևոր ձև է մտնում՝ ֆուգա, որը եղել է
ուշ ռենեսանսի շրջանում, բայց բարոկոյում ստանում է հսկայական կարևորություն։ Ֆուգան դա պոլիֆոնիկ ստեղծագործություն է, որ այսպես կոչված ազատ ձևով է գրված, թեպետ որ ձևը իրականում բավականին խիստ սահմանված ձև է։ Ֆուգա բառը ինքը նշանակում է վազք։ Հետաքրքիրը, վազք անգամ այն դեպքում, երբ որ ֆուգաները շատ դանդաղ են, երբեմն միևնույն է բառը տերմին կոչվում է վազք։ Ինչ է նշանակում վազք։ Ժամանակի վազք, փիլիսոփայական վազք։ Երաշտությունը սկսվում է մի թեմայով, մի ձայնում մտնում է թեման, որոշ ժամանակ անց երկրորդ ձայնում միանում է նույն թեման, ուրիշ տոնայնության մեջ կամ ուրիշ նոտայից կամ թեկուզ հենց նույն։ Այդ ընթացքում, այդ առաջին ձայնում փորձեմ մի ուրիշ կոնստրուկցիա երաշտական, երկու ձայները գոյատևում են իրար հետ շատ կարճ ժամանակ, հետո երրորդ ձայն է մտնում նույն թեմայով, եւ ֆուգայի կոնստրուկցիայի մեջ այդ թեմայի կրկնողություն, թեմայի տարբեր վարիանտներ, երբեմն հակադարձ տարբերակ, երբեմն հայելանման տարբերակ այդ թեմայի, եւ թեմաների մեծ հյուսք, այսինքն մի ձայնից սկսված կերտում ենք ամբողջականություն, պոլիֆոնիկ երաժշտության ամբողջականություն, ֆուգայի համար դա կարևորագույն կոնստրուկցիոն հանգամանք էր, եւ Բախը այն միանգամայն օգտվել է այդ հանգամանքից։ Ես չեմ կարող ճնշել երկու կամ երեք ուրիշ հեղինակ բարոկո ժամանակաշրջանի։ Նախ եւ առաջ Հենդելը։ Հենդելը, որ գերմանացի էր Բախի նման, բայց մտածողությունը Հենդելի բոլորովին ուրիշ էր, քան Բախի մտածողությունը, ինքը աշխարհիկ կոմպոզիտոր էր, թեպետ գրում էր հոգևոր երաժշտություն, բայց նրա երաժշտության մեծագույն մասը աշխարհիկ երաժշտություն էր։ Հենդելը, որ իր ամբողջ կյանքը անցկացրեց Լոնդոնում որպես պալատական երաժիշտ, եւ այնքան հայտնի էր, որ Հենդելի կյանքի օրոք արձանը դրեցին նրա Լոնդոնում, գերմանացի, որի արձանը դրվեց Լոնդոնում, դա արդեն իսկ արտառոց երևույթ էր, ել չասած որ կյանքի օրոք։ Հենդելը բազմաթիվ օպերաների հեղինակ էր, կանտատաների հեղինակ էր, ընդ որում կանտատա բառն ինքը էլի բարոկոյի շրջանի ծնունդ էր, թեպետ կար վոկալ երաժշտություն խմբերքով կամ մենակատարներով, երգչախմբով կամ մենակատարներով, բայց կանտատա, այսինքն երգվող երաժշտություն բառը գալիս է բարոկոյից, որովհետև արդեն կա հակադրում երգվող երաժշտություն թե նվագվող երաժշտություն, կանտատա թե սոնատա։ Սոնարը բառը նշանակում է նվագել, հնչեցնել, զանգ խփել, եւ այդ սոնատա բառը նույնպես գալիս է բարոկո ժամանակաշրջանից։ Ճիշտ է, դեռ վերջնական ձև որպես նա չի ուրեմն սահմանվել այնպես, ինչպես դասական շրջան, կլասիցիստական շրջան, այնուամենայնիվ բարոկոյից արդեն գալիս է այդ բառը։ Հենդելը ի տարբերություն Բախին գրում էր օպերաներ, Բախը երբեք օպերա չի գրել։ Բախը գրել է աշխարհիկ երաժշտություն, գրում է սյուիտներ, որոնք նույնպես բարոկո շրջանի ուրեմն ծնունդն է։ Սյուիտ, այսինքն շարք, տարբեր ձևի պարային կամ կվազի պարային, պարային երաժշտության շարքեր, հնավուրց պարային ձևերով եւ այլն եւ այլն։ Հենդելը մյուս կողմից ավելի մեծ օրկեստրների համար գրող կոմպոզիտոր է, ինչի համար, որովհետև ձեռքի տակ ուներ մեծ օրկեստրներ, վիրտուոզ կատարողների համար գրող կոմպոզիտոր էր, եւ այդ հակադրությունը Բախի ու Հենդելի, որոնք թեպետ ժամանակակիցներ են եւ նույն տարին են ծնվել, 1685 թվականին են ծնվել, երբեք իրար չեն հանդիպել։ Նույն 1685 թվականին ծնվել է մի ուրիշ կոմպոզիտոր, որը էլի հսկայական նշանակություն ունեցավ, Դոմենիկո Սկարլատին, որը որ գրեց 500-ից ավելի սոնատներ ստեղնաշարային գործիքների համար, որի շնորհիվ մենք ունենք ստեղնաշարային կատարողական վիրտուոզային ուրեմն նմուշներից, ուրեմն կարևորագույնները 18-րդ դարի սկզբին։ Այնուամենայնիվ բարոկո շրջանը 18-րդ դարասկզբին, մանավանդ երկրորդ քառորդում 18-րդ դարի, արդեն սկսեց տեղի տալ կլասիցիստական ուրեմն ուղություններին, որի մասին կլինի մեր հաջորդ զրույցը, եւ այս կլասիցիստական ուղությունները երաժշտության մեջ, նրանք ոչ թե ներմուծվեցին մարդկանց գիտակցության մեջ փոփոխության կամ զարգացման տեսքով, Բախը իր ոճը պահպանեց իր ամբողջ ստեղծագործության ընթացքում։ Այնուամենայնիվ Բախի որդիները, որոնք սկսեցին ստեղծագործել Բախի կյանքի օրոք, ստեղծագործում էին արդեն քիչ թե շատ ուրիշ ոճում եւ անցում ապահովեցին, այդ թվում նաեւ Բախի որդիները, բարոկոից դեպի կլասիցիզմ։ Այսինքն յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր ստեղծագործ անձնավորություն անում էր այն, ինչ գիտեր, որի մեջ իրեն զգում էր ազատ, որի մեջ ամբողջությամբ ինքը
պետք է ուրեմն ինքնարտահայտվեր եւ այդ առումով որպես եզրափակում բարոկո շրջանի ես կուզենայի նշել երկու ստեղծագործություն Բախի մեկը կոչվում է երաժշտական ընծա մյուսը կոչվում է ֆուգայի արվեստը որով կարծես եզրափակվեց բարոկո շրջանը այդ ստեղծագործությունները ընդ պոլիֆոնիկ ստեղծագործություններ են բազմաձայն ստեղծագործություններ են որտեղ գործիքային կազմը նշված չէ Այսինքն Բախը չէր ենթադրում, որ այսինչ ստեղծագործություն, այսինչ այս շարքից, այսինչ ստեղծագործություն, այսինչ մասը պետք է կատարվի, այսինչ գործիքներով, այնինչ մասը ուրիշ գործիք, ճիշտ է, հիմա կան արդեն պայմանականություններ կատարողական պրակտիկայից բխած։ Այնուամենայնիվ այդ պայմանականությունները ոչ մի դեպքում 100%-անոց որպես պարտադրանք չեն կատարողների համար, եւ ստեղծելով վերին աստիճանի աբստրակտ երաժշտություն, վերին աստիճանի վերացական երաժշտություն, պոլիֆոնիկ երաժշտություն, Բախը կարծես եզրափակեց իր ամբողջ ստեղծագործական ուղին։ Երաժշտություն, որը մի կողմից կարծես անանուն է, որովհետև օրինակ երաժշտական ընծայի թեման Բախը ստացել է մի ուրեմն Կայզերից։ Friedrich Wilhelmից, որը որ ֆլեյտայով նվագեց այդ թեման եւ Բախը ամբողջ հսկայական շարք ֆուգաների հսկայական շարք ստեղծեց այս թեմայով։ Մի կողմից գրեթե անանուն երաժշտություն, այսինքն որը որ հեղինակային ուրեմն ճիշտ է Բախի երաժշտությունն է, բայց այնուամենայնիվ այնքան հղումներ ունի անցյալի ստեղծագործական տարբեր ոճերին, անգամ ռենեսանսի երաժշտության ոճին, իր բոլոր խիստ կանոններով եւ այլն, որ կարծես Բախը իր ձայնով հնչեցնում է տարբեր ձայներ, որոնք հնչել են նրանից առաջ երաժշտության կամ կոմպոզիտորական արվեստի պատմության ընթացքում։ Մյուս կողմից շատ հետաքրքիր հանգամանք ֆուգայի արվեստը Բախի վերջին ստեղծագործություններ եւ որը գրված էր անգամ այն ժամանակ, երբ որ Բախը արդեն տեսողություններ կորցրել, կույր էր, թելադրում էր իր երաժշտությունը իր աշակերտներին, որոնք գրի էին առնում, եւ հետարքիր է, որ ֆուգայի արվեստը անավարտ ստեղծագործություն է, որը որ շատ հետարքիր տեղում է ընդհատվում։ Երբ որ բարթագույն մի ֆուգայի ներսում Բախը սիմվոլիկ ձևով ներմուծում է 4 նոտայից բաղկացած թեմա, որտեղ կոդավորված է իր անունը՝ B A C H, Si bemol La Do Սիբեկար։ Այս խրոմատիկ խաչի ձևով կառուցված մոտիվով եզրափակվում է Բախի ամբողջ ստեղծագործությունը եւ Բախի ամբողջ կյանքը։